Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես լավ եմ։ Իմ մոտ ամեն ինչ նույնն է։ Նույն դեղին բասկաթոռը, նկարահանումներ, հաղորդումներ, շատ-շատ սկսել եմ շփվել փոքրիկների հետ, մի խոսքով կամաց-կամաց մոտենում եմ ձմեր պապիկի տարիքին։ Հաճելի է։ Շանթի եթերում փոքրիկ Աստղեր նախագծի օրագիրն է։ Հիշում եք, չէ, անցած շաբաթ մեր երեխաները ինչ լավ, գեղեցիկ, հագեցած օր ունեցան Չինգաչունգի մոլորակում։ Ոնց, չեք տեսել։ Դե լավ էլի, դե տենց ոնց կլինի։ Բոլոր նրանց համար, ովքեր չեն տեսել, եւս մեկ անգամ մի պահ վերադառնանք այդ մոլորակ, հետո հետ վերադառնանք։ Ես ստեղ նստած եմ սպասում։ Տեսնում եք ինչեր էր կատարվում մեր Չինգաչունգի մոլորակում։ Իսկ այս շաբաթ նրանց հրավիրել էր մեր գլխավոր հովանավորը, մոբայլ սենթրը, հրավիրել էր իրենց սրահ։ Եկեք գնանք տեսնենք այնտեղ ինչեր էին անում, հմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, երեխեք ջան։ Դուք գիտեք հիմա որտեղ եք գտնվում։ Այո։ Որտեղ։ Մոբայլ սենտրում։ Հա, դուք գիտեք մենք քանի հատ խանութ սրահ ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Ոչ։ Ավելի քան 50 խանութ։ Բոլոր քաղաքներում մենք ունենք խանութ սրահներ, դեպ Երևան քաղաքում ավելի շատ, քան մնացած տեղերում։ Հա, մոբայլ սենտրը հանդիսանում է մի շարք բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստան։ Ձեր համար մոբայլ սենտրի խանութարաններում լիքը հովես փոփուշ բաներ կա։ Օրինակի համար, այս ստենդի մեջ ունենք ձեր համար նախատեսված մանկական ժամացույցների մեծ տեսականի, որը որ տեսազանգի հնարավորություն ունի, ճրակայուն է, տեղորոշիչի հնարավորություն ունի, կարողանում եք զանգել, ձեզ զանգեն պատասխանեք։ Երեխաներ ջան, ոնց տեսնում եմ, դուք արդեն նվեր եք ստացել M8 խելացի ժամացույցներ։ Իսկ ո՞նց է նա ձեզ համար։ Դուրներդ գալիս է։ Իսկ կարողանում եք օգտագործել, ինչ որ հարցեր ունեք։ Ասա Մարիա ջան, ի՞նչ է պետք։ Մնա մի մորացից այստեղ ցեց է տալիս, որ 2020 թվականն է։ Նաստրոյկաներով հեսա կուղեմ կտամ քեզ։ Հա՞։ Լավ։ Երեխաներ ջան, ուրեմն այս հատվածում են մենք ունենք մանկական պլանշետների տեսակներ։ Կոնկրետ ունենք մեծ չափի, այսինքն 11 դյուիմանոց սանտիմետր անկյունագծով, եւ ունենք 7 սանտիմետր անկյունագծով էկրանով պլանշետների տեսակներ։ Սա կոնկրետ նախատեսված է մանուկների համար, այսինքն ձեր համար։ Նայեք, այս պլանշետների ընդհանուր իրակաղապարը պատրաստված է ռեզինից։ Այսինքն որ պլանշետը ընկնի, նայեք, այս տարբերակները, որ ցենց կապույտ կոտոշի նման բաներ է, չէ՞։ Այդի պապահովության համար է ստեղծած, որ ասենք պլանշետը ձեր ձեռքից ընկնի, չկոտրվի։ Խաղեր կան։ Իհարկե կան խաղեր։ Խաղեր կոնկրետ այս սրանց մեջ մանուկների համար նախատեսված դիքը խաղեր կա։ Իրանց ինտերնետից կարողանում ես ներբեռնել ու խաղալ։ Իսկ դուք մտնում եք ինտերնետ, հա։ Այո։ Ունեք պլանշետ։ Այո։ Այո։ Կարողանում եք խաղալ պլանշետը։ Այո։ Ինչ խաղեր եք սիրում ընդհանրապես խաղալ։ Ես տոմ եմ խաղում։ Ինչ եք խաղում։ Պլանշետով տոմ եմ խաղում։ Իսկ դու։ Տոմ։ Բոլորը տոմ եք սիրում, ուրիշ բան չէ։ Իսկ YouTube կա։ Իհարկե, YouTube կա։ Տարիքային սահմանափակումով։ YouTube-ում ինչեր ես նայում։ Ես նայում եմ ամենասիրելի գիմնաստիկ։ Գիմնաստներին, դու սիրում ես գիմնաստներին, գիմնաստիկա ես փորակում։ Այո։ Շատ լավ է։ Ուրեմն նախատեսված է նաև քո համար։ Իսկ պլանշետով կարող ենք զանգել։ Այս տարբերակով չէ, սա զանգելու հնարավորություն չունի, կոնկրետ նա նախատեսված է որպեսի ինտերնետից հոգտվես, խաղաս, երկ լսես, մի փոքր հետ գնանք, նայեք։ Մենք ունենք բացի հեռախոսների տեսակներից, ունենք նաև PlayStation-ի աքսեսուարներ։ Այսինքն Mobile Center-ը համարվում է PlayStation-ի ներկրողը Հայաստան։ Կոնկրետ ունենք PlayStation-ի համար մեծ խաղերի տեսականի,
PlayStation 4-ի, 5-ի համար նախատեսված։ Ունենք իրենց joystick-ները, համ 4-ի համար, համ 5-ի համար։ Կոնկրետ այս հատվածում դրվածը PlayStation-ի համար նախատեսված հեռակառավարող վահանակա։ Երեխաներ ջան, մենք մեր խանութ-սրահում վաճառում ենք ինքնագլդորներ, հովերբորդներ, էլեկտրական սամագատներ։ Իսկ դուք ուզում եք հովերբորդ քշեք։ Այո! Դե գնացինք քշելու։ Գիտեք ինչ, ապրեք, էլի շատ ապրեք, գնացել եք, այդ բաներից էիք քշում, ասի, հա, հովերբորդ էիք քշում, չեր լինի, օրինակ ինձ էլ հրավիրեք, ես էլ իմանայի այդ հովերբորդը ինչ հա, ախր մեծ կին եմ էլի, ես մենակ ֆլեշկայի տեղը գիտեմ, ուրիշ ոչ մի բան, կամ ինչ-որ տենց ժամացույց կա, բան կա այնտեղ, որ ինձ էլ կսազեր։ Երեխաներ ջան, շատ հաճելի է ձեզ հյուրընկալել մեր խանութ-սրահում։ Հուսով եմ մյուս անգամ էլի կգաք, իրար հետ կշփվենք, խաղանք, ձեզ ինֆորմացիաներ կփոխանցենք, ձեզ հետաքրքրող հարցերին է կպատասխանենք։ Դե հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Ստեսյուն։ Սա էլ մեր բալիկների արկածները Mobile Center-ում։ Տեսնես մյուս շաբաթ ուր են գնալու առանց ինձ։ Կհանդիպենք կիրակի օրը ժամը 20:30-ին, իսկ օրագիրը բաց չթողնեք հաջորդ ուրբաթ ժամը 19:50-ին։ Ես եմ լինելու նույն գեղեցկությամբ, նույն շլացուցիչ փայլով այս բասկաթորին հենված։ Մեր գլխավոր հովանավոր Mobile Center խանութների ցանցում գործում է ակցիա։ Հուլիսի 1-ից ձեռք բերեք ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ 5% զեղչով։ Մեր գործընկեր Martin Star ընկերությունը մեզ է ներկայացրել իր նոր, ամենահամեղ, ամենագունավոր, ամենագեղեցիկ պահպաղակները՝ նրբահան վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով և հյութեղ ելակի օշարակով։ Ատ Մարտինը համին դիմակայել նան հնար է։ Մեր գործընկեր Չինգաչունգը մեզ է առաջարկում զողիկների և պոպկորնի ամենագունավոր և ամենահամեղ տեսականին, որը շատ մաչելի է և շատ անվտանգ։ Մեր գործընկեր Յանը մեր փոքրիկներին առաջարկում է ամենաթույլ գազավորված բնական հյութերը, որոնք բացարձակապես անվնաս են բալիկների համար։